Հաճելի է, անչափ հաճելի է։ Մեր շուրջ քաղաքում Այս հասակում ուրախ եմ ձեր համար։ Ավելի ուրախ եք լինելու։ Նախընտրական քարոզարշավը Գագիկ Ծառուկյանը շարունակում է Արմավիրի մարզում։ Էջմիածնում Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին ջերմ բարեմաղթանքներով են դիմավորում։ Բազմաթիվ մարդիկ են հավաքվել նրա հետ հանդիպելու համար։ Գագիկ Ծառուկյանը նախ ծաղիկներ է խոնարհում Անմար կրակ հուշահամալիրում։ Այնուհետև ԲՀԿ ղեկավարը պատասխանում է լրագրողների հարցերին։ Գագիկ Ծառուկյանը նախ արձագանքում է Փաշինյանի հերթական սպառնալիքին, թե մինչև 2031 թվականը խլելու է Առինջի բարձունքում գտնվող իր առանձնատունը և տրամադրելու է ծերերին։ Ավելի լավ բան առաջարկեմ մեր վարչապետին, որ կառավարության այդ առանձնատունը, դաչան, ավելի լավ է նվիրենք մեր պատերազմում վիրավոր ստացած տղաներին, հերոսներին, որ այսօր իրանք ապաքինման կարիք ունեն, ուշադրություն դարձնենք, նրանք մեր ազգի պատիվը բարձր են պահել։ Ինչ էլ պետք է, այս սարքավորումները ես իմ կողմից կազմակերպեմ, նրանք արժան են, իրենց ցավը տանեմ ես։ 31 թվական, այս պապեկան սեփականություն է, բացառված է, չի կարա, անհնար է։ Հələ 31 թիվը դու մնալու ես, մի ամիս չի մնալու։ Հողը ոտի տակից գնացել է։ Գագիկ Ծառուկյանը պատասխանում է նաև իր որդիների հասցեին Փաշինյանի վիրավորանքներին, բացատրում, թե որն է բարձունքի վրա և ներքևում գտնվողի տարբերությունը։ Այսօր Ծառուկյանը, որ ասում է, իմ կլասը բարձր է, իմ բարձունքից չեմ իջնի, դա հիմնավորած։ Ինքը այսքան ամեն օր վիրավորելով իմ տղաներին, ասելով, էս ես իմ բարձունքից չեմ իջնում, թույլ չեմ տալի, իր ընտանիք մտնեմ, որիցէ բառ ասեմ, իր երեխերքին, իր ընտանիքին տառուբա չեմ էլ մտնի, սա է բարձունքը։ Իր երեխերքին ցանկում եմ առողջություն, երջանկություն, Աստված պահպան լինի։ Ընտանիք մտնելը ճիշտ բան չի, բան ունի ասելու, թող ասի։ ԲՀԿ նախընտրական ցուցակի երկրորդ համար Անդրանիկ Թևանյանը դատարանի որոշմամբ 2 ամսով կալանավորվել է։ Նա մեղադրվում է լրտեսության և պետական դավաճանության մեջ։ Գագիկ Ծառուկյանը վերահաստատում է նախկին պնդումը։ Հայրենասեր նվիրյալ է, բոլորդ էլ ճանաչում եք, գիտեք, նրա մոտեցումն էլ տեսակետն է։ Ասել եմ, եթե նրանք ապացեն, այսքանից մոտ եմ, թեկուզ Թևանյան Անդոն չի թողի հերթը հասնի ինձ, ինքը իրան կխփի։ Ինձ էլ ասում է Ծառուկյանն էլ է շպիոն։ Ես պատիվ եմ պահանջում։ Ապացուցեք, Ծառուկյանը կանգնի հրապարակ, ասի գնդակարեք ինձ։ Եթե չէ, հաջատեցին, լավ, էդ իրանց գործն է, սովորական գործն է, որ Ծառուկյանը չխոսի։ Բայց եթե չես ապացուցում, ուրեմն չեմ ասում իրան գնդակարել։ Թող գա մտնի իմ առյուծի մոտ, որ առյուծի մոտ, իրա պատիժը դա պետք է լինի։ Սուտ ասելը արդեն փեշակ են դարձել։ Բոլոր բանակցությունները ձախողած իշխանությունը լծվել է ընդդիմախոսներին վարկաբեկելու գործին։ ԲՀԿ ղեկավարը վիրավորանքներին փաստերով է հակադարձում։ Էն մի օրն էլ կարծում եմ, Ծառուկյանը կարա բանակցի, ձեր ցավը տանեմ, ձեր պես կբանակցեմ, ձեր բանակցածը տեսաք, ինչի բերեցիք, հանգեցրիք, որ դուք այսօր սաղ Ադրբեջանի գերիներին բաց թողեցիք, մարդասպաններին, մերոնց տարեք կալանավորել են, մենք գետինն ենք մտնում, որ չենք կարողանում հետ բերենք։ Էդ չի ձեր արած բանակցությունները։ 7 ժամ բանակցում էին, ասում ենք ինչ եք բանակցել, սուրճ ենք խմել, խի 7 ժամ սուրճ են խմում։ Հիմնական բանակցությունը քու անվտանգությունն է, քու տարածքներն է, քու ժողովուրդն է, քու տնտեսության զարգացման խնդիրն է։ Իշխանությունն ինքն էլ գիտի, որ ժողովրդի շրջանում այլևս վստահություն չունի, ասում է Ծառուկյանը, պատահական չհամարելով, որ նախընտրական հանդիպումների ընթացքում գործի է դրվում վարչական ռեսուրսը։ Որտեղ գնում է հանդիպման, այդ պարզա պետական լծակներով, ամեն ինչով ասելով, հրամայելով, գործից անելով, 6 ավտոբուս էլ հետը տանում է, որ ծափ տան։ Ես ուզում եմ ասել, այդ ծափ տվողները ինչի համար են ծափ տալ, էլի, որ պատերազմը պարտվել են, խայտառակվել են, զոհերը տվել են, հողերը հանձնել են, որ էլ ասելու բան չունի, ինչի համար են ծափ տալի, որ հաճոյանան վարչապետին, վարչապետ լավ բան արա, ազգը ծափարի, ասի հալալա քեզ։ ԲՀԿ ղեկավարի խոսքով Փաշինյանն իր առաքելությունն ավարտել է, ժամանակն է գնալ հանգստի։ Իշխանությունը հօգուտ ժողովրդի որևէ քայլ չի ձեռնարկում։ Այսօր ժողովրդին խաբել, անարվար վիճակ, ճանապարհները փակել, պրոբլեմ սարքել, ասում է, մենք չենք կարող մարդ անենք, ծաղիկ չի, ասում է, առեք իրար մեջ նվեր տվեք։ Հայ եղբայր, քանի միլիոն ծաղիկ է գնում։ Դա ղեկավարի ասած, հա։ Այսօր իր թիմը իր կողքը չի կանգնում։ Ինքը ասում է, միակ որոշողը ես եմ։ Բայց այդ թիմը կողքը է կանգնած։ Վատ վիճակի մեջ ես դնում։ Այդ մարդիկ իրանց տեղը չեն գտնում։ Դուրս են գալի խորհրդակցությունից, նեղված, չգիտեն ինչ անեն։ Բայց իրա թիմն էլ թող իմանա, որ մենք գիտենք, իրանք մեղավոր չեն։ Մինչև պաշտոնական Երևանը փորձում է համոզել, որ Հայաստանի ինքնիշխան տարածքում չի կարող Արևմտյան Ադրբեջան լինել, Բաքուն հայտարարում է հունիսի 18-ից 19 Նախիջևանում վերադարձ Արևմտյան Ադրբեջան կոնգրես անցկացնելու մասին։ Գագիկ Ծառուկյանի համոզմամբ սա ուղիղ սպառնալիք է մեր երկրի անվտանգությանը։ Խաբում է ժողովուրդ, ասում է Արևմտյան Ադրբեջան չկա։ Հունիսի 18-ից 19 Նախիջևանում կայանում է Արևմտյան Ադրբեջանի վերականգնման խնդիրը, որ նա 300,000 մարդ պետք է բերի Հայաստանում բնակեցնի։ Կարող է իրան էլ հրավիրած լինեն, չգիտեմ, բայց չէ էլ հասցնելու գնա։ Այսօր իրան միայն ընդունում է Ալիևը եւ Էրդողանը։ Հիմա էլ ուզում է Հայաստանը հանձնի, ասեմ դե։ Արցախում Աստվածածինը քանդում են, մերն է, մեր պապերն են կառուցել։ Դե ասում է իրանք են քանդում են։ Հիմա ձեզ տրվում է ընտրություն։ Պետք է ընտրեք կամ եկեղեցի կառուցողին, կամ եկեղեցի քանդողին, կամ երկիրը կառուցող շենացողին, կամ երկիրը քանդող ավերողին։ Եթե ամեն ինչ այսպես շարունակվի, նոր կորուստներ կունենանք, մեծ աղետի առաջ կկանգնենք, զգուշացնում է Գագիկ Ծառուկյանը։ Ասում է, որ մարդիկ ասում են, դոչին նշան է կպցնում քարտեզ, կարող է այդ ասենք ծովից ծով Հայաստանն է։ Պարոն վարչապետ, այն հպարտությամբ ես գնում, ոնց որ հաղթել ես, գրավել ես, բերում ես տարածքներ ես ավելացել, այլ մասնատելով, դնելով ու այսօր հələ անկլավ ենք տալու, այսօր օրի ծանրանալու է, մարդիկ անգործ են մնալու, իրոք պրոբլեմներ ա լինելու, չգիտեմ ինչ ա դառնալու։ Դե դա պատասխանները ոնց ա տալու։ Ազգին սարքել ա կալանավոր, ով հակառակ խոսացել ա, ով մի բան ասել ա, տեղում բռնելով, փակելով, կալանավորելով, արտաքսելով, բերդերը տեղ չկա, 4 հոգանոց սենյակներում 20-30 մարդ են, էլ տեղ չկա, տնային կալանք են դրել։ Մինչև 10 տարի էլ սրոկը կալանքը պետք է ներում շնորհվի։ Լավ բան պետք է կատարես, մարդիկ ուրախանան, շանս տուր ապրելու, վայելելու համար, թող քեզ օրհնեն։ Ի պատասխան վարչապետի վիրավորանքների ԲՀԿ ղեկավարը կրկին հիշեցնում է. ի շնորհիվ Բաքվում ծածանվել է մեր եռագույնը։ Փաշինյանի պատճառով մեր դրոշը խոնարհվել է, ունեցել ենք պատերազմ, պարտություն, զոհեր, կորուստներ։ Ծառուկյանը բանակցել է Աշխարհի Օլիմպիական կոմիտեի նախագահի Թոմաս Բախի, Եվրոպայի Օլիմպիական կոմիտեի Պատրիկ Պիկեի հետ պատերազմի ժամանակ 2015 թվականին, որը երաշխավորած ա եղել, գրել ենք, եւ ես Հայաստանից 50 հոգի մարզիկ տալել եմ Բաքու, մեկի մազը չի ծռվել։ Գնացել է Բաքու, մասնակցել է, Ծառուկյանը այդ բանակցություն ուներ, որ ուղարկեց Բաքվում էլ դրոշը բարձրացնել տվեց։ Այնուհետև Ծառուկյանը թիմակիցների հետ քայլերթով շարժվում է դեպի Մայր Աթոռ։ Էջմիածնի բնակիչների հետ շփումը նաև ճանապարհին է շարունակվում։ Արցախը տվել է, այսօր էլ վաղն էլ Հայաստանն է։ Ասում եմ, այո։ Տալու է։ 100% տալու, այո։ Ալիևը ինչ ասում է, ինքը անում է։ Ապրես։ Գագիկ Ծառուկյանը Փաշինյանին խորհուրդ է տալիս մարդկանց ունեցվածքը խլելու սպառնալիքների փոխարեն ադրբեջանցիներից հետ բերել մեր բարձունքները։ Ես թե նա այդքան հզոր մարդ ա, որ կարող է խլի տա, թող հենց ադրբեջանցիները, որ մեր սաղ Սյունիքով սարերի վրա բերել են, ընդ իրանց զորամասերն են կայացրել, այտենց հզոր տղա, թող գնա դրանց հանի տա մեր ժողովրդին։ Այս սպառնալիքները կարող են, պարոն Ծառուկյան, ազդել ձեր նախընտրական քարոզարշավի վրա որևէ կերպ։ Հակառակը, ժողովուրդը այսօր սաղ էլ հասկացել է, թող մտնեն բոլոր տեղերն էլ մարդկանց հետ խոսեն։ Կամ մի հատ ղարաբաղցի կին եկել է, փաթաթվել է, ասում է, շնորհակալ եմ քեզնից, պարոն Փաշինյան, թոռը զոհվեց, ամուսինը զոհվեց, ինչի համար է շնորհակալություն ասում։ Քայլերթի ընթացքում Գագիկ Ծառուկյանին ողջունում է Արցախի հերոս գեներալ Մանվել Գրիգորյանի կինը Նազիկ Ամիրյանը։ Միշտ ենք հզոր։ Ոնց, լավ ես։ Դեպի Մայրաթոռ ճանապարհին ԲՀԿ ղեկավարին բազմաթիվ քաղաքացիներ են մոտենում և հաղթանակ մաղթում։ Նրանց թվում նաև հայտնի բլոգեր Արմեն Ալեքսանյանն է։ Բարև աղբետ ջան։ Ոնց եք։ Շատ լավ, հզոր մարդ։ Լավ ենք, մենք էլ ենք լավ։ Լավ եղի, ամեն ինչ լավ ա լինելու, եղբայր ջան։ Աստծու կամոք։ Իհարկե։ Ու ցավը դա շնորհակալ եմ։ Այս քո աղջիկներն է։ Հա։ Տղա չունես։ Իրեք աղջիկ։ Ջուրը դուր դա։ Օրեմ ասեմ, Աստված վերևից նայում ա, ում տուն ինչի պակաս կա, նրանց ա տալի, եղբայր ջան։ Ձեր տուն աղջկա պակաս կա, տղամարդու պակաս չկա։ Շարունակելով պատասխանել լրագրողների հարցերին, Գագիկ Ծառուկյանը դեռ չի բացում փակագիծը, թե ով է իրենց վարչապետի թեկնածուն։ Եք հայտարարելու վարչապետի թեկնածուի անունը։ Մինչև ընտրություն ասելու ենք։ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում աղոթք ու մոմավառություն է երկրի խաղաղության և բարեկեցության համար։ Ցավը ցանել։ Լավ է, ոնց։ Արի։ Արի։ Tamam։ Այցելության հաջորդ կանգառը Արմավիրն է։ Չնայած հորդառատ անձրևին, աղուհացով երկու պարով են այստեղ Գագիկ Ծառուկյանին դիմավորում։ Պարոն Ծառուկ, քեզ շատ եմ սիրում։ Տանեմ ես, Թագուհի ջան։ Գագիկ Ծառուկյանի համար Արմավիրը հարազատ մարզ է, փոխադարձ հարգանքի ու վստահության վրա է հիմնված տեղի խաղողագործների հետ տարիների գործակցությունը։ Միմյանց թիկունք են եղել թե լավ, թե դժվարին օրերին։ Անհրաժեշտ դեղորայքից ու պարարտանյութից մինչև մեծածավալ մթերում։ Արմավիրցիները մինչև օրս չեն մոռացել, թե ինչպես Գագիկ Ծառուկյանը ցրտահարության ժամանակ զրոյացրեց իրենց ամբողջ պարտքը։ ԲՀԿ առաջնորդն ինքն էլ ջերմ է խոսում նրանց մասին։ Հարգելի սիրելի ժողովուրդ, ի սրտե ողջունում եմ ձեր բոլորին։ Շատ շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Մենք վաղուց իրար ճանաչում ենք, շփվել ենք, հանդիպել ենք, իրար կողքի եղել ենք։ Դուք բոլորդ լավ գիտեք, Ծառուկյանի խոսքը գործը։ Ասեց, 100% անելու է։ Ճիշտ է թե ոչ։ Ձեր ցավը տանեմ ես։ Անձրև ա գալիս, 3 ժամ անձրևի տակ մարդիկ կային են, սպասել են, լավ բան լսելու, լավ բան եմ ասել։ Իսկ լավ նորությունը Քրիստոսի արձան համալիրի կառուցման ավարտից հետո մարդկանց առաջ բացվող նոր հնարավորություններն են։ Գագիկ Ծառուկյանն այստեղ ևս ներկայացնում է վերջին ձեռքբերումը։ Կինոռեժիսոր Հովհաննես Գալստյանն է Կաննի կինոփառատոնում ներկայացրել արձանի կառուցման նախագիծը, արձագանքը չափազանց բուռն է եղել։ Ազգով ենք կառուցում Քրիստոսի արձանը, որ աշխարհով մեկ թնդում է, եւ այս մոտ օրերն էլ Կանում կայանում էր կինոփառատոն, որ սաղ աշխարհի աստղեր այնտեղ էին։ Ուղարկել եմ, գնացել եմ, ներկայացրել ենք արձանը, ժուրնալը կա ու գրած է, որ այսպիսի փոքր ազգ ամբիցիոզ ծրագիր, սաղ աշխարհը գալու է։ 1 միլիոն տուրիստ գալու դեպքում 5 միլիարդ փող թողել է Հայաստանում, բայց գալու են 10, 20, 30, 40 միլիոն։ Փոքր ու միջին բիզնեսը, տնտեսությունը, գյուղատնտեսությունը, տուրիզմը, տաքսիստը, բոլորն էլ փողի տեր են լինելու, ժողովուրդ, հավատացեք։ Այդքան մնալու տեղեր չի լինելու, հյուրանոց չկա։ Տներն են մնալու, որ կարող եք վարձով տալ։ Մի բան ստեղծեք, տուրիզմը դա ոնց որ ոսկու հանք լինի։ Բոլորդ էլ զբաղվելի բան եք ունենալու, բոլորդ էլ մեծ փողեր եք աշխատելու։ Այնպես որ սպասեք լավ փոփոխությունների, տեսնելով շարժը կա, Հիմա էլ նրան տապանն եմ կառուցում կողքի սարի տակ, որ 2 միլիոն էլ դրա համար գան, ձեր ցավը տանեմ։ Հայրենիքը դա բաժակաճառ չի, որ ճոխ-ճոխ խոսես։ Գործ պետք է անես, քո երկրի ժողովրդի համար։ Երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք կարգախոսով ընտրություններին մասնակցող քաղաքական ուժը արմատական փոփոխություններ է խոստանում տարբեր ոլորտներում։ Հնարավորության դեպքում, ժողովուրդ ջան, առաջնայինը առողջապահությունն ու կրթությունը լինելու է անվճար, անմիջապես խորհրդարանում որոշում ենք կայացնելու։ Երրորդ հարցը, վարկերը, տնից 3-4 հոգի վարկի տակ, կապ չունի, ամեն անհատին մինչև 3 միլիոն անմիջապես ներում է շնորհվում։ Այսօր պետական պարտքը 15 միլիարդ է, ժողովուրդ դրանից խաբար է, ինչ է նա, ոչ մի բան։ Պարգևավճար տալ 10-12 միլիոն, 8 միլիոն, մնացածի ոչ մի բան չի ասում։ Տարին 10 անգամ։ Այդ ժողովուրդը քո համար դուսը կանգնել է, պայքարել է, հավատացել է, որ դու պետք է կյանքում բան փոխվի։ Ավելի չի բարդացել կյանքը, ժողովուրդ։ Այո։ Ոչ չի բարդացել։ Հավատացել ենք, բայց հիմա պետք է փոխել։ Ամենաբերքառատ մարզում ԲՀԿ ղեկավարն ընդգծում է գյուղնախարարությունը բացելու անհրաժեշտության մասին։ Պետք է գյուղնախարարություն լինի, որ պետք է դրվի կամ Արարատում, կամ Արմավիրում, գումարին, պետք է արդեն պարարտանյութը, սերմերը բերեն։ Պետք է մարզպետին տան, մարզպետը գյուղապետերին, գյուղապետերը ժողովրդին, պետք է թղթերը կազմեն, ստորագրեն, ոչ թե 13 000 դրամ, այլ պետք է տան 5 000 դրամով գումարը ուզեն բերքհավաքի ժամանակ, որ իրանք իրական կյանքով ապրած լինեին, գյուղացու դրության մեջ մտած լինեին, այդքան բան չեն հասկանում, ժողովուրդ, ամբողջ երիտասարդների հավաքածու։ Ասում եմ, գյուղնախարարությունը Արմավիրում կամ Արարատում, սպորտ նախարարությունը Գյումրիում։ Բոլորը ցանկանում են ապրել ապահով ու անվտանգ երկրում։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն առաջ է մղում երաշխավորված խաղաղության կոնցեպտը։ Ասում են, խաղաղություն ենք բերել, ձեր ցավը տանեմ, թող մի հատ ցույց տան, ու որ գնացա խաղաղությունը։ Ոչ մի խաղաղություն չկա։ Հիմնական Ալիևը պահանջ, պահանջի վրա պահանջ տվեք, անգլաները տվեք, Արևմտյան Ադրբեջան, չհասկացա, եղբայր ջան։ Բերել ես, ես ասում եմ երաշխավորված խաղաղություն, թղթի տակ ստորագրած լինի, որ իրոք այս երկրներն էլ երաշխավորում են, որ Ալիևն ու, ասենք, Փաշինյանը խաղաղություն են ստորագրել, ով խախտի պատժվում է, թող ցույց տան, ներողություն խնդրեն, ասեն դու ճիշտ ես, պարոն Փաշինյան։ Գագիկ Ծառուկյանը ի պատասխան Փաշինյանի հերթական հայտարարության հիշեցնում է, թե ինչ իրավիճակում հայտնվեցինք նրա զրոյական կետից սկսած բանակցությունների հետևանքով։ Ասում է Ծառուկյանը արտաքին գործերի հարցերը տեղյակ։ Այ քո Ծառուկյանը քո պես կարա արտաքին հարաբերություն քննարկի։ Քո արածները տեսան։ Սա կյանք ասում էր, ես չեմ եկել Արցախը հանձնելու համար։ Ես բանակցում եմ, սա ջնջել եմ։ Բանակցությունը տեսան, մի հարվածով միանգամից ասին Արցախը Ադրբեջանը ու վերջ։ Ծառուկյանը սպորտը ոտի է կայնացել, ազգիս պատիվը բարձր է պահել։ Տարեկան 800 մեդալ ենք բերում, որից 180-ը ոսկի է։ Հաղթանակ եմ տալի, հաջորդին մեծ ճանաչում եմ տալի։ Ես շատ շնորհակալ եմ, ձեր ցավը տանեմ։ Աստված պահապան, ամսի 7-ին, համար 7-ին։ Գագիկ Ծառուկյանը չի սահմանափակվում միայն ելույթով, ավելի անմիջական է շփվում իր հետ հանդիպման եկած մարդկանց հետ ու լուսանկարվում։ Արցախցի կինը բողոքում է սոցիալական ծանր վիճակից։ Ես ուզում եմ տեսնեմ այդ զոհվածի ընտանիքին, օպերացիան, զրիա թե փողով։ Մարդը եթե կորցրել է, պետք է պետությունը մտածել մարդկանց մասին։ Ախի ես գնացել եմ պլանային օպերացիա վրանը, ինձ ասում 200 000 կողմուց։ Բա հիմա իրանք ասում են սաղ անվճար է։ Բա է դա իմ դարդը դա է, որ սաղ սուտ են խոսում։ Իրեք տուն եմ թողել Ղարաբաղում։ Գիտենք, տեղյակ ենք, ամեն ինչ կանենք, որ կարողանանք այդ հարցերը կարգավորելու։ Գիտես, իմ ուշադրությունը վերաբերմունք Արցախի հանդեպ, ամեն ինչ անել եմ։ Տվեք մեզ որոշում կայացնելու հնարավորություն և փոփոխությունները տեսանելի կլինեն կարճ ժամանակում, ասում է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը։ Կծաղկի ոչ միայն Արմավիրի մարզը, այլև ամբողջ Հայաստանը։